Կլոդ Մութաֆյանն է 20-րդ դարի Ֆրանսիա-հայ անվանի նկարիչ Զարեհ Մութաֆյանի որդին։ Շրջում է ազգային պատկերասրահի ցուցասրահում հայացքը չկտրելով կտավներից։ Հիշում է, ժամանակին դրանք իրենց տան պատերն էին զարդարում, արդեն կլինեն պատկերասրահի անբաժանելի մասը։ Հորթողած ժառանգության մի մասը նվիրում է Հայաստանին։ Հոր մասին խոսելիս ասում է, նկարելը մասնագիտությունն էր, բայց իրտը երաշտությամբ էր լցված։ Իդալիա սորվեցավ նկարչությունը, ճիշտ ասած ինքը իր ուզածը նկարչությունը չէ, ինքը ուզեր տաշտակը հարդարնալը, շատ գսիր տաշտակը խոհար, բայց իր վիզին խնդիր մունեցավ և բրիշները սինչ է, չես գրնալը։ Արվեստագետի շուրջ 70 մոնոգրաֆիկ կտավներն ազգային պատկերասրահին փոխանցվել են Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի աջակցությամբ։ Մութաֆյանների նվիրատվությունը Վահրամ Դումանյանը կարևոր է համարում մշակութային արժեքների պահպանման առումով։ Նման միջոցառումները շատ կարևոր են, որպեսզի այդ մշակույթը ճիշտ հոգ տանենք մշակույթի հետ կապված խնդիրների շուրջ։ Ունենք շատ լավ մշակութային արժեքներ, որոնք դառնում են անձնական սեփականություններ, դառնում են աճուրդի վաճառքի։ Ես հասկանալի է, դա կա, եղել է և կլինի։ Ցուցահանդեսում ներկայացված են Զարեհ Մութաֆյանի ստեղծագործությունների մի մասը, 14 կտավ, ինչպես պատկերասրահի հավաքածուից, այնպես էլ Կլոդ Մութաֆյանի նվիրատվությունը։ Սա մեր նախագծի մի մասնիկն է, որովհետև դեռ 3 տարի առաջ մենք նախաձեռնեցինք մի շատ կարևոր նախագիծ՝ նվիրատուներ եւ նվիրատվություններ, որովհետև ինչպես եւ աշխարհի բոլոր թանգարաններն, այնպես էլ մեր թանգարանը հիմնականում համալրվել է հենց այդ նվիրյալների, նվիրատուների շնորհիվ եւ կարևորել նվիրատուի անունը, կարևորել այդ նվիրյալի անունը, կարծում եմ, չափազանց էական է այսօր։ Նկարչի Կոմիտաս կտավը Կլոդ Մութաֆյանը որոշել է նվիրել Երևանի պետական կոնսերվատորիային։ Դա կլինի իր նոր տունը, հարազատ միջավայրը, որտեղ կգտնվի Կոմիտասը աշխարհի մեծագույն երաժիշտների հետ միասին։ Զարեհ Մութաֆյանի գեղարվեստական ժառանգության մի մասը որդու որոշմամբ կփոխանցվի Հայաստանի տարբեր քաղաքների պատկերասրահներին։ Արամ Մարանդյան, Էդգար Դավթյան, Լուրեր։